Օգոստոսի 17-ի երեկոյան ոստիկանությունում ռոպեների տարբերությամբ մի քանի ահազանգ ստացվեց, որ Արաբկիր վարչական շրջանում հրավառություն է։ Ոստիկանության Արաբկիրի բաժնի ծառայողների միջոցառումներով պարզվել է, որ հրավառությունը կատարվել է վրացական փողոցում։ Կարճ ժամանակ անց հայտնաբերվել է իրականացնողը, որը օտարերկրացի է։ Նա իրավապահներին ներկայացրել է հրավառության նյութերի դատարկ կարգը և հայտնել, որ տեղյակ չի եղել, որ օգոստոսի 17-ից 18-ը Հայաստանում հայտարարված են ՍԿՕ օրեր։ Նշվածի վերաբերյալ իրականացվել է վարչական վարույթ և կազմվել վարչական իրավախախտման վերաբերյալ համապատասխան արձանագրություն։